պետք է լինի ընտանիքի կամ գերդաստանի մոդելը։ Եթե կա ընտանիքի զավակների միջև հակամարտություն, ապա որպես կանոն բարոյական հարթության մեջ ընտանիքի գերդաստանի չգրված սահմանադրությամբ այդ խնդիրը լուծում է ընտանիքի մեծը՝ հայրը, որդիներին կամ բարիշացնելով կամ ասենք համապատասխան լուծումներ առաջադրելով։ Հիմա երբ որ ընտանիքի հայրը իր դերակատարը իր դերի մեջ չի, ապա որդիները դառնում են սանձարձակ, դառնում են ամենաթող եւ վերջաբանը լինում է Աբելի ու Կայենի փոխհարաբերությունների վերջաբանը։ Ինչի համար եմ ասում, երբ այս ամենը չի գիտակցվում, ինստիտուցիոնալ կոնֆլիկտը արդեն դառնում է միջանձնային, կոնկրետ վարչապետի իր խորհրդանական մեծամասնության եւ սահմանադրական դատանի անդամների միջանձնային կոնֆլիկտ։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։